Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Դեյվիդ Լեմին ուղղակիորեն մեղադրել է Վլադիմիր Պուտինին մաֆիոս պետություն ղեկավարելու մեջ եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում իր ոչաշունչ ելույթում նրան համեմատել է ստրկատիրոջ հետ, գրում է Պոլիտիկոն։ Լեմին երեքշաբթի օրը Նյու Յորքում կայացած հանդիպման ժամանակ թիրախավորել է Ռուսաստանի ղեկավարին, ասելով Ռուսաստանի ներկայացուցիչին. «Մենք գիտենք դուք ով եք»։ Բրիտանացի նախարարը քննադատել է Պուտինի պահվածքը Ուկրաինա ներխուժման ժամանակ, վերիջելով ստրկության օրերը, իսկ Ռուսաստանի կառավարությունը մեղադրել է միջազգային իրավունք տանտեսելու մեջ։